Արմրու լրատվական օրերը առաջ էր գրել, որ Բաքուն անում է հնարավորը դադիվանքից հայ հոգևորականներին դուրս հանելու համար։ Ըստ մեր տեղեկությունների, Ադրբեջանն այս օրերին ռուսական կողմին հայ քահանաներին ռուս հոգևորականներով փոխարինելու լոբինգ է անում։ Ադրբեջանը հայ հոգևորականներին դադիվանքից հանելու սցենարն է մշակել, այն նետելով ռուս ուղափար եկեղեցու դաշտ։ Արմրու ՌԵՄ-ի հետ զրույցում հայ առաքելական եկեղեցու տեղեկատվական բաժնի տնօրեն Տերեսայի քահանա Արթենյանն ասաց, որ այս մասով որևէ նոր ասելիք չունեն։ Ավելին չունենք, ավելին ունենք այսօր ինչ որ Արցախի թեմի առաջնորդը հայտարարել, դրանից ավելին որևէ տեղեկություն չունենք։ Այսինքն, եթե լինի էլ Արցախի առաջնորդից ավելի հեշտ կլինի շուտ արագ այդ ինֆորմացիա ստանալ։ Իսկ Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը առավոտ ԵՄ-ին փոխանցել էր, թե ոչ թե ռուս հոգևորականներով փոխարինելու, այլ պարզապես իրենց վերահսկողության տակ առնելու հարցն է առաջ տանում Ադրբեջանը։ Գիշեցնենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո, երբ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բեյի անմիջական ջանքերով ու համայն ռուսյո պատրիարք Կիրիլի միջնորդության պայմանավորվածություն էր ձեռք բերվել թույլատրել դադիվանքի վանական համալիրում հայ առաքելական եկեղեցու սպասավորների ու հոգևոր դասի ծառայությունը, քրիստոնյա հայ ժողովրդի ուխտագնացությունը, պաշտոնական Բաքուն չհաշտվելով հայ հոգևորականների ներկայության հետ, այժմ ցանկանում է մեզ համար անհասանելի դարձնել նաև դադիվանքը։ Նման ձեռագրով Ադրբեջանը փորձում է Քարվաճառի շրջանում գտնվող դադիվանքի տարածքից նաև ռուս խաղապահներին հանել։ Սևակ Վարդումյան, Արմլուս լրատվական։